Gerek fiziklere. Parentez. Linum eçilinum. Mi gerek fiziklinum. Նրանք շատ ընկերություն են անում, ու երբեք չեն գրում։ Մի օր Բկլիկ ասաց. Ես կբարձրանամ այն ծառը ու մեզ համար պնդուկ կբերեմ։ Իսկ ես, ասաց Բկլիկը, կբարձրանամ այն ծառը ու մեզ համար էլի պնդուկ կբերեմ։ Բայց ինչու, մենք կարող ենք վերևի ճյուղերից է պնդուկ հավաքել։ Սարմացան իր ընկերները, ուրեմն դու վախկոտ ես, ասաց Բկլիկը։ Չէ, վախկոտ չեմ։ Չէ որ ծառերի վերևի ճյուղերը ավելի բարակ են ու կարող են կոտրվել։ Նրանք չլսեցին իր ընկերոջը ու բարձացան ծառը։ Նրանք չասցրեցին պնդուկ հավաքել ուժեղ քամի փչից։ Նրանք սկսեցին կանչել իր ընկերոջը։ Շեկլիկ, օգնիր մեզ։ Շեկլիկը մտածում է, սկզբում ցանկանում է բարձանալ ծառը։ Հասկացավ, քամին իրեն է թափ կտար։ Ինքը ճյուղերից մեկը պոկեց, հարմար պահեց, որ իր ընկերները իջնեն։ Փիսիկները դանդաղ իջան, մի քիչ ճամաչելով փաթաթվեցին իր ընկերոջը ու ասեցին. «Դու շատ քաջ ես», ասաց Բկլիկը, «և շատ խելացի», ավելացրեց Բկլիկը, «իսկ քամին շատ պնդուկ թափեց Շեկլիկի, Թմբլիկի, Բկլիկի առաջ»։ Ու այդ են ցեկյատը վերջանում է։ Բարի գիշեր։ Կերով արեմ երազում գիշեր։